Առաջին լրատվականը շարունակում աշխատանքը բարև ձեզ, տաղավարում հյուրընկալել եմ իրանագետ Գարիկ Միսակյանին, բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Իրանի Իսլամական Հանրապետությունը տարածաշրջանի խոշորագույն պետություններից միակն է, որը տասնամյակներ շարունակ անմիջականորեն հարել է Արցախյան հակամարտության գոտուն, և ինչպես պնդում են վերլուծաբանները, մասնագետները, Արցախի 44-օրյա պատերազմից հետո Իրանը եւ ընթացքում Իրանը եւս բավականին բարդ եւ անորոշ իրավիճակում հայտնվեց, բայց չնայած այդ փաստին ցուցաբերեց այսպես կոչված կրավորականություն, թեպետ տեղի ունեցողը անմիջական սպառնալիք էր նաև հենց Իրանի անվտանգության համար։ Մեր հասարակության մոտ ամրացած էր այն կարծիքը, որ Իրանը մեր մոտ գործընկերն է և անհրաժեշտության դեպքում կցուցաբերի աջակցություն, և եթե իսկապես նայում ենք հայ-իրանական հարաբերություններին, գոնե անկախությունից ի վեր, հա, տեսնում ենք, որ Իրանը բազմիցս դրսևորել է պրոհայկական դիրքորոշում, հանդես է եկել պրոհայկական հայտարարություններով, բայց բալանսը կարծես թե խախտվեց 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո։ Նախ արդյոք համամիտ եք նման կարծիքի հետ, թե ոչ, և փորձենք հասկանալ, ինչը հանգեցրեց նրան, որ Իսրայելի հետ սերտ համագործակցություն ունեցող Ադրբեջանը դարձավ այդքան կարևոր Իրանի համար, արդյոք միայն տնտեսական գործոնն է, որն էլ իր հերթին հանգեցրեց քաղաքական ազդեցության։ Եթե ընդհանուր նայենք Իրանի արտաքին քաղաքականության գործելաոճին, ապա Իրանը մշտապես խուսափել է տարածքային ամբողջականության հետ կապված երկու պետությունների բախումներին կամ տարաձայնություններում ցուցաբերել կողմնակալություն, և նաև սեփական ազգային անվտանգության խնդիրներից ելնելով մշտապես շեշտում է տարածքային ամբողջականության և սահմանների, միջազգայինորեն ճանաչված սահմանների անկախտելիության խնդիրը, և վերջերս նաև բազմիցս կիրառում է դա։ Սա սակայն չի նշանակում, որ ոչ պետական կամ ոչ արտաքին մակարդակում Իրանը չի աջակցել Արցախի Հանրապետությանը, նաև իրանական կողմից մշտապես հնչել են հայտարարություններ, որ Արցախյան սահմանը Իրանի ամենաանվտանգ սահմաններից է, նաև թեկուզ մինչև հիմա լսում ենք ադրբեջանական կողմից մեղադրանքներ, որ Արցախյան բեռնատարներ կարծես գնում են Արցախ կամ չեն գնում, այսինքն Արցախյան խնդրի վերաբերյալ Իրանի դիրքորոշումը մի քիչ հակասական և մի քիչ բազմաշերտ։ Իսկ ինչ վերաբերում է Արցախյան վերջին պատերազմի ընթացքին, ապա կարծես թե Իրանի համար նախ այդ ռազմական գործողությունների սկիզբը և հենց այն ընթացքը, որով դրանք ընթացան և ավարտը, Իրանի համար կարծես անկանխատեսելի էր։ Իսկ ինչ վերաբերում է վտանգին կամ իրանական արձագանքներին, ապա տեսանք, որ այն փուլում էլ բավականին մեծ զորաշարժ եղավ, այսինքն իրանական կողմը իրականում զգում էր վտանգ, դա թե Թուրքիայի կողմից էր, թե Ադրբեջանի կամ ահաբեկիչների, որոնք տարածաշրջանում էին, չբացահայտվեցին, սակայն իրանական կողմից կար վտանգի զգացողություն։ Իսկ ինչ վերաբերում է հարաբերությունների կամ դիրքորոշման փոփոխության, իրականում կարելի ասել չի փոխվել այդ դիրքորոշումը, հենց նաև 16 թվականին և դրանից հետո արտաքին մակարդակում, նաև հայտարարությունների մակարդակում արտաքին գործերի նախարարության, սակայն մի խնդիր կար, որ Արցախյան պատերազմի նախորդող ժամանակահատվածում հայ-իրանական հարաբերություններում որոշակի լարվածություն կամ անհամաձայնություն ավելի շատ նկատվեց, ինչից բավականին լավ օգտվեց Ադրբեջանական Հանրապետությունը, նաև քարոշչական մակարդակում պրոիրանական դիրքորոշում որդեգրելով, նաև ադժամիջոցների պայմաններում, որոնք Իրանի համար հատկապես Ռուհանի կառավարության վերջին շրջանում բավականին լուրջ գործոն էին, Ադրբեջանական Հանրապետությունը նաև տնտեսական օժանդակություն ցուցաբերեց Իրանին, նաև այդ առումով փորձելով բալանսավորել Իսրայելի հետ հարաբերությունները և իրանական Իրանի հետ հարաբերությունները, նաև ադրբեջանական կողմից կարծես թե իրանական կողմին հասկացվեց կամ նշվեց, որ Իսրայելից կլխկնվող սպառազինությունը հիմնականում Արցախյան պատերազմի համար է օգտագործվել, ինչը սակայն ոչ միշտ է ընդունելի Իրանի կողմից, այնքան էլ միանշանակ չի դիրքորոշումը կամ հայտարարությունը, որ Իրանը պրո-ադրբեջանական դիրքորոշում է ունեցել։ Նաև հակառակը ցույց տվեց այն, որ Վրաստանի հետ սահմանը ամբողջովին փակվեց, իսկ իրանական սահմանի հետ կապված բազմաթիվ եղան և հայտարարություններ, և տեսահոլովակներ, նույնիսկ Ադրբեջանի պաշտոնական բողոքը կամ գրեթե պաշտոնական բողոքը օրձին տեխնիկա է տեղափոխվում Հայաստան, այսինքն այդքան էլ միանշանակ չի Արցախյանի ընթացքում Իրանի դիրքորոշումը։
հիշատակեցիք հայ-իրանական լարվածության մասին, կխնդրեի մի փոքր մանրամասնել, ինչի նկատի ունեք, ինչը հանգեցրեց այդ վիճակին և Հայաստանը ինչ հնարավորություններ ուներ նման բան թույլ չտալու։ Իրականում իրանական լրատվական դաշտին, եթե նայենք, նաև պաշտոնական կամ պաշտոնական կառույցներին մոտ գործող լրատվականներին բավականին բացասական ալիք բարձրացվեց Հայաստանի դեմ, նաև հավանաբար Ադրբեջանի ու Թուրքիայի որոշակի շրջանակների հովանավորությամբ, Իսրայելի դեսպանատան հետ կապված, հայ-իսրայելական հարաբերությունների ձևավորման հետ կապված, այսինքն Իրանում այդ ալիքը բավականին լուրջ էր, նույնիսկ բողոքի ակցիաներ եղան Հայաստանի դեսպանատան մոտ, ճիշտ է, ուղղված հիմնականում իսրայելական գործոնին, ինչի համար էր սա կարևոր, որովհետև Հայաստանը մշտապես Իրանում ընկալվում էր պետություն, որտեղ հակաիրանական որևէ գործունեություն կամ որևէ Իրանի համար թշնամական պետություն լուրջ գործունեություն չի կարող ցավալել, և սա կարելի ասել Իրանի խոշոր մեծ նախազգու վտանգի զգացողության կամ այդ վտանգը կանխարգելելու քայլեր էին նաև այդ խոշոր ակցիաները, որոնք եղան լրատվական նաև պրոպագանդի մակարդակումը հայ-իսրայելական հարաբերությունների դեմ, նաև որոշակի մակարդակում տնտեսական հարաբերությունները սանրած փուլում էին կարծես թե գտնվում, և ճիշտ է, օրակարգային և հայտարարությունների մակարդակում բավականին լուրջ էր, սակայն շոշափելի առաջընթաց հայ-իրանական տնտեսական հարաբերություններում դեռևս մինչև այս փուլը չկա։ Արցախյան վերջին պատերազմից հետո տարածաշրջանում ունենք լիովին նոր իրավիճակ, ուժերի նոր դասավորություն, և այս ամենը տեղի ունեցավ գործնականում առանց Իրանի ուղիղ մասնակցության։ Փորձենք հասկանալ, ինչ նպատակներ է հետապնդում մեր արևան երկիրը հետպատերազմյան մեր տարածաշրջանում, և այս համատեքստում հետաքրքիր է նաև Իրանի նախագահ Ռայիսի հայտարարությունը արտաքին քաղաքականության նոր դարաշրջան սկսելու մասին, ինչ պետք է հասկանալ։ Իրականում Ռայիսի պահպանողական իշխանությունը կարծես թե որտեգրել է արևմուտքի հետ որոշակի պայմանավորվածության հասնելու և տարածաշրջանային քաղաքականության վրա կենտրոնանալու մի մեծ քաղաքականություն, ինչը ենթադրում է ըստ նաև Ռայիսի հարևան բոլոր պետությունների հետ Իրանի հարաբերությունների ընդլայնում, և տնտեսական, և քաղաքական։ Իսկ եթե խոսենք հետարցախյան պատերազմի ժամանակահատվածում, ապա Իրանում կարծես թե ներկայապային արդեն լիովին գիտակցում են, որ կովկասյան աշխարհակահական փոփոխությունները արցախյան պատերազմից հետո հիմնական փոփոխությունը դա Թուրքիայի պաշտոնական կարծես թե մուտքն էր Ադրբեջան, և նաև ռազմական ներկայությունը Իրանի Ադրբեջանի տարածքում, որը ներկա փուլում Իրանի համար ամենաանհանգստացնող երևույթներից մեկն է։ Իսկ խաղապահների ներկայությունը, ռուս խաղապահների ներկայությունը Իրանի համար, սեփական երկրի համար լուրջ անվտանգային ռիսկեր չի պարունակում, նաև չի գնահատվում, քանի որ նախ ռուս-իրանական հարաբերությունները լարված չեն, որոշակի հատվածներում մրցակցային են, բայց երբեք լարված չեն, նաև Իրանում միջարցախյան վերջին պատերազմը Կովկասը համարվում էր ռուսական ազդեցության գոտի, որտեղ Իրանը նաև չէր ցանկանում արճակատվել, իսկ ներկա փուլում կարծես Իրանում տեսան, որ Թուրքիան երևի թե առանց ռուսական թույլտվության մտավ այդ ազդեցության գոտի, և նաև Ադրբեջանում դարձավ հիմնական ազդող ուժ, այսինքն այս առումով գնահատվում է մենակ թուրքական վտանգը Իրանի համար, ռուսականը դեռևս որևէ վտանգ չի ներկայացնում Իրանի համար։ Հայաստանի սահմաններին ստեղծված իրավիճակին անդրադառնանք, մասնավորապես Գորիս Կապան ավտոճանապարհին ստեղծված իրավիճակին։ Այս զարգացումների համատեքստում Իրանը խոշոր զորավարժություններ սկսեց Արաքսգետի տարածքում, Բաքվի արձագանքը չուշացավ, արձագանքեց երկրի նախագահ Իլհամ Ալիևը, նա մասնավորապես ասել է, ինչու չէին անում, երբ այնտեղ հայերն էին ապրում, ինչու հենց հիմա այս զորավարժությունները տեղի ունենում, ըստ ձեզ ինչ ուղերձներ են պարունակում իրանական այս զորավարժությունները, ում դեմ են դրանք ուղված։ Հենց նաև Ալիևի այդ հայտարարության մեջ կարծես կա դրա պատասխանը, երբ որ հայկական վերահսկողության տակ էր Իրանը վտանգ չէր զգում, իսկ ադրբեջանական այս վերահսկողության անցումից հետո Իրանում վտանգ են զգում այդ տարածաշրջանից, սակայն ի տարբերություն Բաքվի, որտեղ Ալիևը հենց վտանգ է զգում նաև սեփական իշխանության հանդեպ, քանի որ գիտի Իրանի և գործիքակազմը Ադրբեջանի տարածքում դրանք են հավատացյալ շիայականները, որոնք մեծ ազդեցություն ունեն
ադրբեջանական հանրապետության տարածքում նաև ազգային փոքրամասնությունների և տեղաբնիկ ժողովուրդները, որոնց մասին Իրանում արդեն բավականին լուրջ սկսել են շեշտել, սակայն իրանական կողմը, եթե վերցնենք զորավարժությունների այս աշխարհագրությունը, ապա դրանք սկսել է Նախիջևանյան սահմանից մինչև գրեթե Կասպիս ծովի սահման, և դրանք հաջորդեցին նախ այս զորավարժությունները հաջորդեցին նախ Գորիս Կապան ճանապարհահատվածի փակմանը, երբ կանսեցվեց, կարելի ասել, հայ-իրանական տարանցումը, ինչը ռազմավարական նշանակություն ունի Իրանի համար, և Գորիս Կապան ճանապարհահատվածի և ընդհանրապես Հայաստանի հետ ցամաքային սահմանը, ինչը վերաբերյալ մշտապես նշում են իրանցիները. Նաև Իրանի համար բավականին մեծ անհանգստություն էր թուրքական զորավարժությունները Ադրբեջանի տարածքում և հատկապես Կասպիս ծովում, ինչին Իրանը առաջին անգամ, կարելի ասել, արձագանքեց նաև հոգևորականի մակարդակում, այն էլ թուրքախոս տարածաշրջանի գլխավոր հոգևորականի, և այդ տարածաշրջանում Իրանի հոգևոր առաջնորդի ներկայացուցիչ և ոչ պաշտոնական խոսափող հոգևորականի կողմից, ինչը Ադրբեջանում կարծես թե հասկացան ինչ է դա նշանակում, քանի որ հենց այդ հայտարարություններին հաջորդեց ադրբեջանական այս արձագանքները, որից տեղյակ ենք պատգամավորների, քաղաքական գործիչների և այլնի մակարդակում։ Հայաստանում Իրանի դեսպանը հույս է հայտնել, որ Գորիսի այլ ընտրանքային ճանապարհը կկառուցվի հնարավորինս արագ, և իրանցի վարորդները բեռնափոխադրումները կիրականացնեն այս ճանապարհով անվտանգ և ապահով պայմաններում, և նույն ժամանակ Ադրբեջանում Իրանի դեսպանն էլ հայտարարել է, որ Իրանը արգելել է մասնավոր ընկերությանը փոխադրումներ իրականացնել Արցախ։ Ադրբեջանում Իրանի դեսպանը առաջին անգամ չէ խնդրահարույց հայտարարություններով հանդես գալիս։ Փորձենք հասկանալ Իրանը որքանով է անհանգստացած այս ճանապարհի հետ կապված իրավիճակով, և ըստ ձեզ որն է լինելու այս իրավիճակում լավագույն լուծումը։ Եթե խոսենք Իրանի անհանգստությունների մասին, ապա դրանք բավականին մեծ են, քանի որ հենց նույնիսկ հայտարարությունների մակարդակ և դրանում ստեղծված իրավիճակը ցույց է տալիս, որ Իրանը ամենաբարձր մակարդակում է անհանգստացած, քանի որ դրանք քննարկվել են և Հայաստանի ու Իրանի ԱԳՆ-ների հանդիպմանը և երկու պետությունների նախագահների հանդիպմանը, վարչապետի և նախագահի հանդիպման ժամանակ Տաջիկստանում, այսինքն իրանական կողմը բավականին լուրջ է վերաբերում այս խնդրին, նաև Հայաստանում Իրանի դեսպանի հայտարարություններն են տավակայում, քանի որ իրանական կողմը փորձում է արագորեն լուծել այդ խնդիրը այդ տարածման ուղին չկանսեցնելու համար, քանի որ Իրանում նաև դատելով հայտարարություններից, նաև տնտեսական բնույթի զեկույցներից խորհրդանի և այլ զեկույցներից, Իրանում կա ցանկություն հյուսիսային տարածման զգալի հատվածը տեղափոխել Հայաստան, նույնիսկ աշխարհագրական վատ պայմաններով թուրքական այս խնդիրը լուծելու համար, քանի որ Իրանում հասկանում են, որ Թուրքիան նաև տարածման ապաշրջափակում է փորձում իրականացնել Իրանի նկատմամբ։ Իսկ եթե խոսենք Մուսավի հայտարարությունների մասին, նախ դրանք նույնիսկ Իրանում են ոչ միանշանակ գնահատվում, սակայն տեղավորում են Իրանի արտաքին քաղաքականության այս չեզոքության ոլորտում, երբ Ադրբեջանում Իրանի դեսպանը ադրբեջանամետ հայտարարություններ է անում, Հայաստանի դեսպանը կարելի ասել տարածքային ամբողջականության խնդրի վերաբերյալ, սակայն այստեղ արդեն տեղափոխվում է Սյունիքի արտություն, այսինքն իրանական կողմը արդեն տարածքային ամբողջականության խնդիրը փորձում է նաև տեղավորել Սյունիքի հետ տեղի ունեցող իրադարձություններում, և մշտապես այդ հայտարարությունները նաև հիմա միտված են արդեն Սյունիքի և այ-իրանական սահմանին, նույնիսկ Իրանի դեսպանը հայ պաշտոնյաների հետ հանդիպման ժամանակ կիրառել է Հայաստանի տարածքով անցնող Գորիս Կապան ճանապարհահատված հայտարարություն, այսինքն նույնիսկ դեսպանի մակարդակում ոչ միջնորդավորված կերպով նաև Իրանը հայտարարում է, որ չի ընդունում այդ տարածքի անցումը Ադրբեջանին, սակայն գործիքակազմը Իրանի անմիջականորեն դրա վրա ներազդելու այդքան էլ մեծ չի, քանի որ մեր կողմից էլ չկա համապատասխան գործողություններ հենց մեր Գորիս Կապան ճանապարհահատվածի հետ կապված։ Այ իրանա-ադրբեջանական լարվածության ենք ականատես վերջին օրերին ամանդ քարոշչական մակարդակում, մինչև ուր կարող են հասնել կողմերը, և հետաքրքիր է նաև իրանական մամուլում ինչ անդրադարձներ կան։ Իրականում, եթե խոսքը գնում է ռազմական գործողությունների մասին, ապա Իրանը առավելագույն կերպով փորձել է խուսափել դրանցից, կարծում եմ ադրբեջանական հանրապետությունն նույնպես, քանի որ նախ Բաքուն գիտակցում է, որ այն ռազմական ու քաղաքական ներուժը չունի, որպեսզի կարողանա Իրանի հետ որևէ պատերազմ բարել, իսկ իրանական կողմը իր ընդհանուր արտաքին քաղաքականության փիլիսոփայության մեջ երբեք սեփական սահմանների մոտ պատերազմ չի ցանկացել վարել և չի էլ ցանկանալու
վարել, այնց նույն Սիրիայում, Լիբանանում, Իսրայելում, Իսրայելի մոտ իր գործողությունները, միտված են, որքան հնարավոր է Իրանից հեռու պահել պատերազմը։ Իսկ այս փուլում հիմնականում իրանական կողմը, կարելի ասել, իր մեսիջները կամ այս զորավարությունների նպատակը ուղղում էր դեպի Թուրքիան, քանի որ հենց թուրքական ռազմական ներկայությունից էր անհանգստացած Իրանը, և այն զին տեխնիկան, ԱԹՍ-ները, նաև զորաջոկատները, որոնք տեղափոխվել էին այս տարածքներ, նույնիսկ ցուցադրվել էին բացահայտորեն, և ԱԹՍ-ները, և ակաութային պաշտպանության համակարգերը գրեթե, կարելի ասել, թուրքական կողմին հասկացնում էին, որ իրանական կողմը պատրաստվել է հետմղել թուրքական բանակի արձակումը, շեշտվում էին սոցիալական ցանցերում, որ բայրակտարների դեմ պայքարի մեխանիզմներ կան Իրանում, և այն հայտարարությունները իրանական և արդեն լրատվամիջոցներում, որ ադրբեջանային պետությունը չի, որի համար մենք այսպիսի զորավարություններ իրականացնենք, այլ էլ բաց այդ կերպով հայտարարում են, որ զորավարությունների նպատակը եղել է Թուրքիայի ցույց տալ Իրանի ռազմական ներուժը։ Այ հետաքրքիր այս համատեքստում նաև Սիրիայում վերջին օրերի զարգացումը, որտեղ նկատվում է էական ռուս-թուրքական լարվածություն։ Սիրիայի նախագահն իր հերթին հայտարարել էր, որ իրանական և ռուսական ուժերի աջակցությամբ ազատագրելու է Իդլիպը, և իրավիճակը գնալով սրվում է Պուտին-Էրդողան հանդիպումից առաջ։ Իրանի դիրքորոշումը ինչպիսին կլինի այս հարցում, և արդյոք սիրիական զարգացումները կարող են ինչ-որ ազդեցություն ունենալ նաև մեր տարածաշրջանում։ Իրականում թուրք-իրանական այս տարածաշրջանային մրցակցությունը, որը նաև թեժանալու է ռայսի տարածաշրջանային քաղաքականության պատճառով, Սիրիայից մինչև Աֆղանստան տարբեր ոլորտներում և տարբեր հարթություններում տարածվում է, իսկ Սիրիայում Իրանը համագործակցելով նաև Ռուսաստանի հետ և ունենալով շահերի համընկնում Ռուսաստանի հետ Սիրիայում նաև իդեմ Թուրքիային հակառակ, սակայն Իրանը նաև Սիրիան դիտարկում է իր միանձնյա ազդեցության գոտի, սակայն երբեք չի մտնի ռուսական իշխանությունների հետ որևէ ակասության մեջ այստեղ, այսինքն իրանական կողմը որևէ կերպ կարծում եմ չի պաշտոնական մակարդակում, չի արձագանքելու թուրք-ռուսական հարաբերությունների լարմանը, այլ դիրքավորվելու է ըստ Էրդողան-Պուտին հանդիպմանը, սակայն մյուս կողմից իրանական կողմը որևէ պարագայում թույլ չի տալու թուրքական իշխանության ու Էրդողանի այս ցավալապաշտական քաղաքականության որևէ հատվածում Իրանի հանդեպ գերակայության, իսկ նույնը ցույց է տալիս նաև Իրաքում սկսված այս թուրք-իրանական լարվածությունը կամ մրցակցությունը, երբ Իրանի ազդեցության տակ գտնվող Իրաքյան աշխարհազորայինները նախ սպառնալից տեսահոլովակներ են պատրաստում թուրքերենով Թուրքիային ուղղվածաբար, նաև ռմբակոծում են թուրքական դիրքերը, այսինքն այդ մրցակցությունը, եթե ադրբեջանական հանրապետության տարածքում և Կովկասում զինված չի, ապա մյուս տեղերում նաև զինված է, բայց միջնորդավորված, այսինքն Իրանը հավատարիմ է մնում իր քաղաքականությանը, սեփական երկրի սահմաններից հեռու պահել պատերազմը, և պատերազմը ազդեցության տակ գտնվող ուժերի միջոցով։ Եվ ամփոփելով զրույցը անդրադառնանք հայ-իրանական հարաբերությունների զարգացման, ինչ հեռանկարներ եք տեսնում, առհասարակ ինչ ռազմավարություն պետք է որդեգրենք։ Իրականում փորձենք խուսափել խորհուրդներից, սակայն դատելով հայտարարություններից իրանական կողմի և նաև երկրների ղեկավարների միջև տեղի ունեցած հանդիպումներում ընչած հայտարարությունների, երկու կողմում էլ կա պատրաստակամություն այդ հարաբերությունների զարգացման, նույնիսկ իրանական կողմում նկատվում է ավելի մեծ պատրաստակամություն, քան երբևէ, քանի որ Հարավային Կովկասում Իրանը իր դիրքերի կորուստը փորձելու է հետ բերել նաև տնտեսական ակտիվության միջոցով, և Հայաստանում, և Ադրբեջանական Հանրապետությունում, և նույնիսկ Արցախից բռնազավթված տարածքներում։ Այսինքն հայ-իրանական հարաբերություններում մի քանի կարևոր կետեր կան, նախ տնտեսական համագործակցությունը, ԵԱՏՄ շրջանակներում համագործակցությունը, առանձին նաև հյուսիս-արաֆես տարածման ուղին վերականգնելուց հետո հայ-իրանական տարածիկ հարաբերությունները, Մեղրի ազատ տնտեսական գոտին, այսինքն օրակարգը բավականին լայն է, սակայն դեռևս խոշոր տեղաշարժ չի նկատվում, նախ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով, նախ հենց Սյունիքի շուրջ ստեղծված աշխարհակահական իրավիճակի պատճառով, որը նաև խանգարող հանգամանք է իրանական կողմի համար, նաև հայ-իրանական հարաբերություններում որոշակի անհարթություն է ստեղծում նաև թուրք-հայկական հարաբերությունների մասին այս խոսակցությունը, քանի որ Իրանը նախ չի ցանկանա թուրքական ազդեցության հավելյալ աճ տարածաշրջանում, երկրորդը Իրանը
թուրքական տնտեսական ըմբարգոից հետո, երբ Հայաստանի կողմից դա կիրառվեց, Հայաստանը նաև հավելյալ շուկա էր գնահատում Իրանի համար եւ նաև բավականին դրական տևաշարժ, այսինքն աճ կար հայ-իրանական տնտեսական հարաբերությունների։ Իսկ այս փուլում մի քիչ բարդ իրավիճակ է ստեղծվել, սակայն զարգացման բավականին լուրջ հեռանկարներով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում, հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալեցի իրանագետ Գարիկ Միսակյանին առայժմ։